Միշտ տեսանյութը դիտելը բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Այդպես դուք կօգնեք իմ ալիքի առաջ խաղացմանը։ Շնորհակալություն։ 2012 թվականին Տիտանիկի աղետից ուղիղ 100 տարի անց Իտալիայի ափերի մոտ խորտակվեց մեր ժամանակների ամենահսկա նավերից մեկը՝ Կոստա Կոնկորդիան, որի վրա ի դեպ այդ պահին գտնվում էր մի աղջիկ, ով Տիտանիկի ուղևորներից մեկի թոռնուհին էր։ Հսկա զբոսաշրջային նավ Կոստա Կոնկորդիան կառուցվել է 2006 թվականին, որի վրա ծախսվել է շուրջ կես միլիարդ դոլար։ Այն ուներ իսկապես ահռելի չափեր։ Երկարությունը գրեթե 300 մետր էր, հավասար 3 ֆուտբոլային դաշտի, իսկ բարձրությունը հավասար 20 հարկանի շենքի։ Նավի վրա կար ամեն ինչ լիարժեք կյանք անցկացնելու համար. 500 սենյակ, 5 ռեստորան, 4 լողավազան, կինոթատրոն, համերգասրահ, առողջարան, մարզասրահ, խաղատներ և խանութներ։ Կոստա Կոնկորդիան կարող էր իր վրա տեղավորել 4000 ուղևորի։ Նավի ղեկավարն էր նավապետ Ֆրանչեսկո Սկետինոն։ Մինչ 2012 թվականի աղետը ևս մի դեպք էր պատահել այս նավի հետ։ 2008 թվականին Իտալիայի Պալերմո քաղաքի նավահանգստում նավը չկարողանալով կանխել արագությունը, հարվածեց մերձակա ափին և վնասվեց։ Այս անգամ բարեբախտաբար մարդկային կորուստներ չեղան, նավը վերանորոգվելուց հետո նորից դուրս եկավ բաց ծով։ թվականի հունվարի 13-ին Կոստա Կոնկորդիան ուղևորվեց կատարելու իր վերջին ճամփորդությունը։ Նավը պետք է շրջեր եվրոպական 7 քաղաքներով, այնուհետև վերադառնար իտալական քաղաք Չիվիտավեկիա։ Նավի վրա գտնվում էր 4000 մարդ, 3000 ուղևոր տարբեր երկրներից և 1000 հոգի նավի անձնակազմ։ Կեսգիշերին մոտ նավապետ Ֆրանչեսկո Սկետինոն որոշում է մի փոքր շեղվել հիմնական ուղղությունից և անցնել Ջիլո անունով կղզու մոտով։ Հավանաբար նա այդպես ցանկանում էր տպավորություն թողնել ուղևորների վրա։ Սակայն քամու արդյունքում նավը կղզու ափերին չափից շատ մոտեցավ և մեծ արագությամբ։ Երբ նավապետը դա հասկացավ, հրամայեց արագ փոխել նավի ուղությունը, սակայն հսկա նավը չէր կարող այդքան կարճ ժամանակում թեքվել դեպի այլ կողմ։ Արդյունքում հարվածելով կղզու մոտ գտնվող ստորջրյա ժայռերին, նավի ստորին հատվածի վրա հսկա ճեղքվածք բացվեց, ու նավը սկսեց լցվել ջրով։ Այս ամենից հետո նավը դարձավ անկառավարելի։ Այն լողում էր քամու միջոցով։ Շուտով նավը ետադարձ կատարեց և կրկին մոտեցավ կղզում, ինչից հետո կանգ առավ ստորջրյա ժայռերի վրա։ Ուղևորներին հրահանգավորեցին հագնել փրկարարական բաճկոններ, ինչից հետո նրանք հասկացան, որ նավը խորտակվում է։ Աստիճանաբար սկսվեց պանիկան։ Այս ամենին զուգահեռ ջրով լցվելու հետևանքով նավը կամաց-կամաց թեքվում էր, ինչը ավելի էր մեծացնում պանիկան ու լարվածությունը։ Մարդիկ առանց հերթի իրենց գցում էին փրկարարական նավակների մեջ, որոշները իրենք իրենց նետում էին ջրի մեջ և լողում դեպի կղզին։ Նավը առաջինը լքողների մեջ էր նաև նավապետ Ֆրանչեսկո Սկետինոն, ով հետագայում բացատրեց, թե իբր այդ լարվածության մեջ նրան հրել են և նա ընկել է փրկարարական նավակի մեջ։ Մոտ 1 ժամ անց նավը ամբողջությամբ շրջվեց։ Շուտով ժամանեց փրկարարական ծառայությունն ու 6 ժամ շարունակ կատարեց ուղևորների փոխադրում նավից դեպի կղզի։ Այս ամենի արդյունքում աղետից փրկվեց շուրջ 4000 մարդ, սակայն ցավոք եղան նաև զոհեր։ Կոստա Կոնկորդիայի խորտակման արդյունքում զոհվեց 32 մարդ։ Փրկարարների օգնությանը հաջորդ օրը միացան նաև հատուկ սուզորդներ, որոնք կարողացան հրաշքով փրկել ևս 3 հոգու կյանք։ Դրանցից 2-ը հարավ կորեացի ամուսիններ էին, որոնք մնացել էին փակված իրենց սենյակում։
իսկ երրորդը ոտքը վնասած մի մարդ էր, որը մնացել էր նավի խորքերում և չէր կարողանում ինքն իրեն փրկել։ Այս մարդիկ աղետից հետո 24 ժամ սպասել են, մինչ իրենց կգտնեն և կփրկեն։ Հետաքրքիրն այն է, որ փրկված ուղևորների մեջ կար նաև մի աղջիկ, ով Տիտանիկի ուղևորներից մեկի թոռնուհին էր։ Նրա տատիկը նույնպես փրկվել էր Տիտանիկի խորտակման ժամանակ։ Հաջորդ մի քանի օրերի ընթացքում տեղի ունեցավ մեծ թալան։ Այո, քանի որ նավը հանդիսանում էր լյուքս դասի տրանսպորտային միջոց, դրա ներսում կային բազմաթիվ արժեքավոր իրեր։ Շատ լողորդներ գաղտնի մտնում էին շրջված նավի մեջ և վերցնում արժեքավոր իրեր։ Վերահսկել այդ ամենը չհաջողվեց, սակայն եղան մի քանի ձերբակալություններ։ Դեպքից երկու շաբաթ անց որոնողական աշխատանքները ավարտվեցին, ինչին անմիջապես հաջորդեց դատական գործը։ Տեղի ունեցած աղետի համար որպես մեղադրյալ հանդիսացան նավի ազնակազմից 6 հոգի, որոնցից 5-ը ստացան մի քանի տարվա ազատազրկում, իսկ գլխավոր մեղադրյալ համարվեց նավի 52-ամյա կապիտան Ֆրանչեսկո Սկետինոն։ Ըստ դատարանի որոշման, նա մեղադրվում էր Կոստա Կոնկորդիայի խորտակման, նավից փախուստի և 32 մարդկանց մահվան պատճառ հանդիսանալու համար։ Արդյունքում նա ստացավ 16 տարվա ազատազրկում, չնայած որ այդպես էլ չընդունեց իր մեղավորությունը։ Նավապետը մեղադրում էր նավի ղեկավարողին, ասելով, որ նա լիարժեքորեն չի կատարել իրեն ուղված հրամանները։ Ամիսներ անց գործով մի քանի փաստեր բացահայտվեցին։ Պարզվեց, որ նավի ժայռերին բախվելու պահին նավի ղեկավարման սրահում եղել են կողմնակի մարդիկ, ինչը արգելվում է, մասնավորապես նշվում է, որ այնտեղ է եղել նավապետի սիրուհին։ Այս ամենից հետո իտալական մեդիան նավապետին դարձրեց ամենաատելի մարդկանցից մեկը ողջ Իտալիայում։ Նա մինչ օրս էլ ձերբակալված է։ Հետագա ամիսների ընթացքում հատուկ սարքերի միջոցով դուրս հանվեց խորտակված նավի ողջ վառելիքը, իսկ բուն նավը շրջելը և այնտեղից տանելը իրենից ենթադրում էր հսկայա ծավալ և բավականին թանկարժեք աշխատանքներ։ Շրջված նավը կղզու մոտից հեռացնելու աշխատանքները տևեցին ոչ ավել ոչ պակաս ուղիղ 2 տարի։ 2014 թվականին հատուկ քարշակների միջոցով նավը ուղվեց և տեղափոխվեց իտալական նավահանգիստներից մեկը, որից հետո դուրս հանվեց ջրի վրայից։ Այս աշխատանքները արժեցան շուրջ 1.5 միլիարդ դոլար, մոտ 3 անգամ ավելի, քան հենց նավի արժեքը։ Նավի մեջ մխրճված ժայռի կտորի վրա հատուկ գրություն ամրացրին և որպես հուշակար իջեցրին վթարի տարածքում։ Ջիլո կղզու բնակիչները, որոնք աղետի գիշերը իրենց տներում ընդունել էին նավից փրկված ուղևորներին, արժանացան պետական շքանշանի։ Ահա այսպես ավարտվեց մեր ժամանակների ամենահսկա նավերից մեկի, Կոստա Կոնկորդիայի պատմությունը։